Տիգրան Սարգսյանի ղեկավարած կառավարությունն իր երկարակեցությամբ զիջում է միայն Անդրանիկ Մարգարյանի ձևավորած կառավարությանը։ Ընդ որում Հայաստանի 12-րդ կառավարությունը ձևավորվեց դժվարին ժամանակներում։ 2008 թվականի համաշխարհային տնտեսական ճգնաժամ, դրսից Հայաստան եկող փողերի նվազում եւ այլն։ Խնդիրներ, որոնց ունեցած ազդեցությունը այսօր էլ զգացվում է։ Իսկ այս պայմաններում քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանի դիտարկմամբ սա այն կառավարությունը չէր, որը պետք է շարունակեր աշխատել մինչև 2018 թվականը, մինչև հաջորդ նախագահական ընտրությունները։ Դեռ 2011 թվականից կառավարության հրաժարականի մասին խոսում էին բոլորը։ Այլ հարց է, թե ով ինչ պատճառներ էր նշում։ Այնպես որ հարցը, թե արդյոք անխատեսելի էր այս փոփոխությունը, ես կասեմ այո։ Միայն թե ճշգրիտ ժամկետի մասին հանրապետությունում գիտեր մեկը կամ 2-3-ը։ Ով է լինի հաջորդ վարչապետը, Իսկանդարյանի համոզմամբ իշխանական շրջանակից է լինելու, քանի որ քաղաքագետը ընդդիմությանը զիջումների գնալու պատճառներ չի տեսնում, ու այս փոփոխությունն էլ չի համարում նրանց աշխատանքի արդյունք։ Այն շատ թույլ է եւ չի կարող նման որոշումների վրա ազդեցություն ունենալ, այնպես որ քաղաքական կուրսի առանցքային փոփոխություններ էլ չեն լինի։ Ամենակարևոր խնդիրը Հայաստանի համար ներդրումային քաղցն է, որը պետք է փորձի շտկել հաջորդ վարչապետը։ Հաջորդ կարևոր խնդիրը, որը պետք է լուծի նոր վարչապետը, մաքսային միություն մտնելուց առաջ մի խումբ ապրանքների մաքսատուրքի սահմանման վերաբերյալ համաձայնության գալն է, որի շուրջ այժմ բանակցություններ են ընթանում։ Կոռուպցիայի դեմ պայքարը եւս նոր կառավարության առաջնահերթություններից պետք է լինի, նշում է քաղաքագետը։ Թերեզա Կադաևչյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։